nauka. Matematika. To je prava nauka. Matematika. Tu se uči da se misli, da se broji, da se meri, da se množi, uvećava, da se deli i smanjuje, oduzima i dodaje, da se znade, da se piše, šta je veće, šta je više, da se pozna vrlo lako, šta je manje, šta jednako, šta je levo, šta je desno, šta je ispod, šta je iznad, šta između, šta sredina, šta kocka, šta oblina. Նվիրված գիտությունների թագուհի համարվող մաթեմատիկայի փորձեք ներգրավել բոլորիդ այս ուրախ, զվարճալի, խորամանկ, բայց միշտ հետաքրքիր աշխարհին, որը կոչվում են մաթեմատիկա։ Պատկերացրեք, որ մեր դպրոցը մեծ թագավորություն է, եւ ինչպես իսկական թագավորություններում կա թագավոր, թագուհի, արքայազն, նախարարներ, վեզիրներ եւ այլն։ Եվ այսպես փորձում ենք Ձերդ գերազանցություն, մաթեմատիկական գիտությունների թագուհի, տիկին բաբանություն առաջին եւ արքայազն հակաժառանգ կիսորդ երկրորդ։ Թագավորությունը առանց համագործակցության ու աջակցության, առանց մեկս մյուսի նկատմամբ հոգատարու ցավարի վերաբերմունքի չի կարող գոյություն ունենալ։ Մայրիկ, գիտեք, ասում են, թե դուք չոր ձանձրալի ու կյանքի չվերաբերող թագուհի գիտություն ունեք։ Դա իհարկե դոգմատիկ եւ կարծատիպային մոտեցում է դեպի ձեզ։ Ես ուզում եմ այսօր հերքենք այդ մոտեցումը, ապացենք, որ ոչ մի գիտություն չի կարող ծառայել իր նպատակին, եթե այն առանձնացված մնացած Եվ որ այդ բոլոր գիտությունը գլխավերում դուք եք։ Տղաս, իհարկե, ես էլ եմ ասել, որ ինձ համարում են ձանձրալի ու կյանքի ինչ վերաբերող թագուհի։ Եվ իհարկե, հետաքրքրված եմ, որ այսօր դա հետվի և զգամ իմ նախարարների նվիրվածությունն ու սերը իմ և մեր թագավորության նկատմամբ։ Ներկայացնում ենք նախարարներին, որոնք միշտ աջակցում են թագուհին և թագավորությանը։ Եվ այսպես ներկայացնում ենք Ձերդ գերազանցություն թագու թույլտվությամբ, որը նվիրված է մաթեմատիկային որպես գիտությունների թագուհի։ Նրա դերը եւ կարեւորությունը մեր կյանքում կապը մնացած գիտությունների հետ։ Ձայնը տրվում է նախարար գիտություն հայոց լեզվին։ Ձերդ գերազանցություն թագուհի, արքայազն, տիկնակ եւ պարոնակ, թույլ տվեք ես սկսեմ, քանզի համարում եմ ամենասերտ կապը իմ հայոց լեզվի մաթեմատիկայի գիտության մեջ։ Դադարեցեք, ում նախարարներ։ Շարունակում եմ։ Գիտեք, որ լեզուն մարդկային հաղորդակցման ամենակարևոր միջոցն է։ Մարդիկ իրենց մտքերը, գաղափարները, զգացմունքները արտահայտում են լեզվի միջոցով։ Մեր լեզուն կարևոր դեր է խաղացել մաթեմատիկայի հաստատման և զարգացման մեջ որպես գիտություն։ 5-րդ դարում հայկական գրի ստեղծումից հետո որպես ցուցանշաններ օգտագործում էին հայկական տառերը։ 7-րդ դարի պատմիչ, ուսուցիչ եւ բնական գիտությունների հիմնադիր Անանյա Շիրակացին եղել է հայոց լեզվով պահպանված աշխատությունների հեղինակը եւ հենց ինքը վկայում էր այն փաստը, որ 5-ից 6-րդ դարերում կային հայոց լեզվով պահպանված աշխատություններ։
մաթեմատիկական խնդիրներն ու պահանջները, որոնք ծագում են մեր կյանքում, հասկանալու ու մաչելու են դարձնում միայն լեզվի միջոցով։ Ձեր երազանցություն, թույլ տվեք միջամտել։ Տիկին Հայոց լեզու, թույլ տվեք չհամաձայնել ձեզ հետ, որ միայն ձեր ու թագի գիտության մեջ կապն է ամենակարևորը։ Թույլ տվեք լրացնել ձեզ և կարևորել իմ գիտությունը։ Ֆիզիկան բնական գիտություն է, որն ուսումնասիրում է մատերիայի շարժումը տարածության և ժամանակի մեջ։ Ուզում եմ զգալ ֆիզիկայի և մաթեմատիկայի կապը։ Վերջին 2001-ի ընթացքում ֆիզիկա, քիմիայի կենսաբանության և մաթեմատիկայի հետ բնապլիսոպայական կազմում էին, սակայն 17-րդ դարի գիտական հեղափոխության արդյունքում այն վերածվեց առանձին գիտության։ Նոր օրենքների և երևույթների հայտնագործությունները միշտ իրենց հետ բերել են տեխնիկայի խնդիրների լուծումներ, որոնք անհնար կլինեին առանց մաթեմատիկայի։ Խոսքս կարող է լրացնել իմ քույր աստղագիտությունը։ Շնորհակալ եմ։ Եղբայր ֆիզիկա խոսքն ինձ փոխանցելու համար։ Մենք իրոք իմ եղբոր հետ շատ կապված ենք մաթեմատիկա թագուհու հետ։ Աստղագիտությունը գիտությունն է երկնային մարմինների, մոլորակների, աստղերի, միջաստղային նյութերի, գալակտիկաների մասին։ Եվ պատկերացրեք դրանց մեջ գոյություն ունեցող շարժումներն ու փոփոխությունները, դրանց կանխատեսումներն ու աշխատները անհնարին կլինեին առանց ֆիզիկայի և առավել ևս առանց մաթեմատիկայի։ Ուսով եմ հասկանում եք, որ ես ուսումնասիրելով երկրագնդի բնությունը, ընթացող երևույթները, ծովերն ու օվկիանոսները չի կարող գոյություն ունենալ առանց մաթեմատիկայի առկայության, յուրաքանչյուր դիրքի, կետի որոշման և դրա հետ կապված ժամանակի հաշման, քարտեզների ստեղծման ու հաստատման մեջ միայն ու միայն մաթեմատիկան է։ Շնորհակալ եմ ձեր ընկերազանցություն թագուհի, ինձ էլ ձայն տալու համար։ Խնդրեմ։ Որպես ճշգրիտ գիտություն, ես ուսումնասիրում եմ նյութերը, նրանց հատկությունները, բաղադրությունը, կառուցվածքը, մեր շուրջ տեղի ունեցող քիմիական երևույթները, ռեակցիաները, պատկերացնում են քիմիական հավասարումները, բժշկության մեջ օգտագործվող տեղերի ազդեցությունները, նրանց քիմիական բաղադրությունը որոշում ենք մաթեմատիկայի միջոցով, և այս ամենը կապակցված է իմ քուր կենսաբանության հետ։ Խնդրեմ։ Իհարկե, իմ քուր քիմիան շատ ճիշտ նկարագրեց ամեն ինչը։ Ես գիտություն եմ կյանքի մասին, կյանքի ու կենդանի օրգանիզմների, դրանց ֆիզիկական ու քիմիական կառուցվածքը առանց ֆիզիկայի, քիմիայի, մաթեմատիկայի առավել ևս չի լինի։ Եվ ինչու ենք փորձում յուրաքանչյուրս կարևորել մերը, երբ պարզ է ու հստակ, մեր բոլորի կապը միմյանց հետ, մեր լրացումը միմյանց ու գլխավորողը բոլորիս դեպքում է մեր թագուհի մաթեմատիկան է։ Ես պարզ պատկերացրի եւ համաձայն եմ ձեզ հետ լիովին։ Մենք բոլորս կապված ենք մեկս մյուսին մաթեմատիկայի միջոցով։ Բայց ասած եք, խնդրեմ, ի՞նչ կապ ունի այստեղ երաժշտության նախարարը, ի՞նչ կապ ունեք դու մաթեմատիկա աշխարհին։ Ես հիմա զարմանք առաջացրի ոչ միայն ձեր մոտ պարոն ֆիզիկա, այլ նաև շատերի, ինչ կապ կա իմ և մաթեմատիկա աշխարհի միջև, իրականում ամենամեծ կապը։ Փորձեմ հիմնավորել։ 16-րդ դարի գերմանացի մաթեմատիկոս Յոհան Կելպերն ասել է. «Բնության մեջ ամեն ինչ հաշվարկված է. 7 գույն, 7 գլխավոր օրգան, 7 նոտա, 7 շաբաթվա օր, 12 հնչյուն, 12 կենդանակերպ և այլն. Յուրաքանչյուր նոտա ունի վիբրացիան և համապատասխանում է մեկ կենդանակերպի, իսկ ամեն հնչյուն վնասնում է յուրաքանչյուր կենդանակերպի միջև առաջացնում է մեկ երաժշտական նոտա, մեկ այլ օրինակ, որը երևի ամենաբարձրն է. Գիտենք, որ Բեթհովենը կորսեր լսողությունը և իր սոնատները ստեղծել մաթեմատիկան և երաժշտությունը կապելով միմյանց, հաշվարկելով տակտերն ու ինտերվալները մաթեմատիկորեն»։ Թույլ տվեք ասել, որ մաթեմատիկան ակտիվացնում է գլխուղեղի այն հատվածները, որը որ երաժշտությունը։ Այս բացահայտմանը եկել են բրիտանացի գիտնականները։ Հետազոտության արդյունքում մասնակիցները լուծել են մաթեմատիկական հավասարումներ, ինչպես նաև երաժշտություն լսել։ Երկուսն էլ նույն չափով ակտիվացրել են գլխուղեղի նույն հատվածները։ Դուք լիովին ապացուցեցիք, որ բոլորը կապված են ու լրացնում են միմյանց։ Բոլորն էլ կարևոր են, քանի որ կյանքն ուսումնասիրում, որն ապրում է մարդը։ Բայց առանց մեր թագուհու, ձեր երազանցյան թվաբանություն առաջինին, գիտությունն անհնար է, և նա իրող թագուհին է բոլոր գիտությունների։ Թվերը չեն ղեկավարում աշխարհը, բայց նրան ցույց են տալիս, ինչպես ղեկավարել աշխարհը։ Նիստը նվիրված գիտությունների թագուհի համարվող մաթեմատիկային հայտարարում են փակված։ Աշխարհ կոչվում է հրաբանություն, դու սկսում ես սնով ծանոթություն, աշխարհում այդ ամենի ունի մի
Եվ իհարկե հեղականություն։ Պետք է ոչ միայն դարդալ գրել դուքիքոն մաս, պետք է լավ հաշել դու գիտեր մաս, որպիսի դուս տարբեր ես թվերը կիլարից, բաժանում ու բազմապատումից։ Հեղաբանություն դինեց աշկա, ոստեցվել է հաշելու համար, չափական պատկերների միջև, թե ով է նրանցից կարևորը, պետք է լսեք և հաշտեսնեք նրանց։ Հրավիրին է։ Լսում եմ ձեր ըտքերը։ Թե մենք հրավիրում ենք նրանցապական Մենք վիճում ենք մեր յուրաքանչյուրիս առավելությունների ու մեր կարևորության մասին։ Ես Եռանկյուն եմ, ու մենք Երեկանկյուն։ Ամենակարևորն եմ երկրաչափության մեջ։ Կարող եմ լինել Ուղանկյուն, Եռանկյուն, Սուրանկյուն, Ութանկյուն, Եռանկյուն։ Փոփոխում եմ, ինչպես ուզում եմ։ Օյոյ, ով է խոսում Երեկանկյուն, ես չորսնուն եմ, ոչինչ, և կարող եմ փոխվել մի քանի ձևերով։ Կարող եմ լինել զուգահեռագից, սեղան, քառակուսի, քառանկյուն, հասկացար? Ոյ, չորսանկյուն, ես քեզանից մեծ եմ, նրիր, եթե չորսանկյուն ունես, ես վեցն ունեմ, բազմանկյուն եմ, կանոնավոր, իմ բոլոր կողմերը հավասար են, անկյունները նույնպես, հասկացար, այնպես որ լրեք մյուսներդ։ Նույնիսկ կանոնավոր լինելուց բացի, կարող եմ աստվազարդ վենցակյուն դառնալ։ Դա ինչ է? Երկու կանոնավոր եռանկյուններ, մեջս պարփակելով առաջացնում եմ վեցանկյուն, այսպես կոչված դարդի աստղը, այո, վեցանկյուն աստղը։ Օյո, ես չնե ինչպես կառաջացնեի քո աստղը։ Մի րոպե, ի՞նչ եք վիճում, ինչքան կարելի է, միթե չեք տեսնում, որ բոլորը այստեղ անկյուններից եք խոսում։ Իսկ ես կլոր եմ, ես տարբերվում եմ, ես յուրահատուկ եմ, ես կարող եմ լինել երկրագնդի տեսքով, լուսնի տեսքով և այլ շատ ու շատ պատկերներով, իսկ երբ գնդակ եմ դառնում, երեխաներն ուղղակի երջանկանում են, խաղալով ինձ հետ, ունեմ առանցք, առաջանում են և շրջանակից իր տրամագծի շուրջը պտտվում են։ Դադարեցրեք, պետք չէ վիճել, դուք բոլորդ էլ շատ կարևոր եք, և այդպես, ինչպես իմ նախարարները ինձ լրացնում, նույնպես և դուք առանց միմյանց չէի կարող, որովհետև, եթե հարց առաջանա երկրաչափական խնդրի լուծման, թեորեմ այն միջոցով ապացուցման, անպայման կիրառվում են ձեր բնավորության գծերը, դուք բոլորդ էլ շատ թանկ եք մեր թագավորության համար։ Երկրաչափական պատկերները կարող են զբաղեցնել իրենց ներսում։ Այժմ կլսենք մի քանի աֆորիզմներ մաթեմատիկայի մասին։ Կա մի գիտություն
գիտություն, առաս, որի անհնար է մնացածների համար։ Դա մաթեմատիկան է, որի գաղափարները, դատողությունները եւ խորհրդանիշները ծառայում են որպես լեզու։ Նրանով խոսում, գրում եւ մտածում են մյուս գիտությունները։ Հնարավոր չէ լինել իսկական մաթեմատիկոս, չլինելով մի քիչ պոետ։ Յուրաքանչյուր բնական գիտություն իր մեջ պարունակում է այնքան ճշմարտություն, որքան նրանում մաթեմատիկա կա։ Գալիլեո Գալիլեյը ասել է. Տեզերքը հնարավոր չէ կարդալ, քանի դեռ մենք չենք սովորել լեզուն եւ չենք ցանոթացել սիմվոլներին, որոնցով դրան գրված են։ Այն գրված է մաթեմատիկական լեզվով, իսկ տառերն այն շրջանները, երանգյունները եւ երկրաչափական այլ պատկերներն են, առանց որոնց անհնար է հասկանալ մի բառ։ Առանց դրանց մարդը խճճվում է մութ լաբիրինթոսում։ Մաթեմատիկական գեղեցիկը նույնպես է արարում, ինչպիսին գեղանկարչի կամ բանաստեղծի ստեղծագործությունները։ Գույների եւ բառերի համախմբություն, նմանության մտքերի համախմբը պետք է ուշտված լինի ներքին ներդաշնակությամբ։ Մաթեմատիկան իր մեջ պարունակում է ոչ միայն ճշմարտությունը, այլև բարձրաճաշակ գերեզկությունը, սառը եւ խստաշունչ, ինչպիսին է քանդակագործության գերեզկությունը։ Մաթեմատիկան, կարծես, մարդու ոգու ուժն է, որը նախատեսված է մեզ պարգևելու մեր զգացմունքների անկատարության եւ մեր կյանքի կարճատևության մասին։ Կարլ Գաուսը մաթեմատիկային առաջադարձել է որպես գիտությունների թագուհի։ Ձեր հետ գերազանցություն, ամուսնական ժիկ թեորեմա եւ աքսիոմա մաթեմատիկյանները բաժանման հայտ է ներկայացրել, պատճառաբանելով, որ չեն կարողանում հասկանալ միմյանց։ Լավիրիններ։ Բարոն Աքսիոմա, գիտիկի թեորեմա, ի՞նչ հարց է այդպես տանջում, որ բանը հասել է միջև բաժանման։ Ձերդ գերազանցություն թագուի, շնորհակալություն, որ ընդունեցիք մեզ։ Ինչպես դասականորեն ընդունված է, ես ակնհայտ նախադրյալ եմ եւ պետք է ընդունեմ առանց վիճարկման։ Ես աներկելի ճշմարտություն եմ մեր ընտանիքում, նույնիսկ իմ անունն է հունարենից թարգմանված նշանակում արժեքավոր գաղափար։ Ես ապացուցման կարիք չունեմ, իսկ ակինս թեորեման վիճում է ինձ հետ, որ մեծամիտ եմ եւ չեմ գնահատում իր շահերը։ Ես հասկացա ձեր խնդիրը, փորձեմ բացատրել ձեզ։ Պարոն Աքսիոմա, իհարկե դուք շատ կարևոր եք ընտանիքում, դուք աներկելի ճշմարիտ եք։ Կան հարցեր, որոնց ապացուցման կարիք չկա, իսկ երբ որ խնդիր է ծագում, ի՞նչ եք անում դուք։ Հաշվի չեք անում ձեր տիկնոջ թեորեմայի հետ։ Նա պատրաստ է ցանկացած հարց, որն աքսիոմա չի ապացուցել, եւ դրանով պարտություն մտցնել խնդրի լուսման եւ փոխինդոտների հաղթարման մեջ։ Դուք երկուսը դեռ շատ թանկ եք մեր թագավորության հետ։ Դուք ապաց եք ոչ միայն միմյանց հետ, այլ նաեւ մեր թագավորության հետ։ Ձեր հետ գերազանցություն, մենք սիրով ամուսիններ ենք, սակայն այս վերջին շրջանում իմ ամուսինը բավականին մեծամիտ է դարձել, ինձ մեղադրում է, որ ամեն ինչի համար ապացույց եմ ուզում։ Այո, իմ դրույթն է ճշմարտացիությունը հավաստել ապացուցման միջոցով։ Ես պահանջում եմ պարզապես պնդման տրամաբանական հաստատում, այստեղից է մեր վեճը։ Ամուսինս մտածում է, որ ոչինչ պետք չէ ապացուցել, իսկ ես գտնում եմ, որ որոշ հարցերում պետք է լինի միայն ապացույց եւ փաստ։ Խնդրում եմ թագուհի, հասկացրեք նրան, որ ես էլ եմ կարևոր, ես էլ իմ տեղն ունեմ եւ արժանի եմ հարգանքի, ու պետք է մեկ-մեկ էլ իմ կարծիքը հաշվի առնել, այլապես մեր խնդիրները կմնան անլուծելի եւ մեր ընտանիքը կկործանվի։ Ես հասկացա ձեր խնդիրը։ Նորից փորձեմ բացատրել ձեզ։ Պարոն Աքսիոմա, իհարկե, դուք շատ կարևոր եք ընտանիքում, դուք աներկելի ճշմարիտ եք։ Կան հարցեր, որոնց ապացուցման կարիք չկա, իսկ երբ որ խնդիր է ծագում, որ պետք է ապացուցվի, ի՞նչ եք անում դուք։ Հաշվի չեք նստում ձեր տիկնոջը թեորեմայի հետ։ Նա պատրաստ է ցանկացած հարց, որն աքսիոմա չէ բացատրել, եւ դրանով պարտություն մտցնել խնդրի լուսման եւ փոխինդոտների հաղթարման մեջ։ Շնորհակալ եմ ձեր հետ գերազանցություն։ Ես լսեցի ձեզ ու հասկացա իմ սխալը, եւ ներողություն եմ խնդրում թեորեմայից։ Իհարկե նախելացի է, ուժեղ, պատրաստական, նվիրված, չէ՞ որ այն խնդիրները, որ միշտ թվում են բարդ, նրա ապացույցների միջոցով հարթվում եւ հեշտանում են։ Մուսնական զույգ Տիկին թեորեման եւ պարոն Աքսիոման կարող են զբաղեցնել իրենց տեղերը։ Մայրիկ, դուք իսկապես թագուհի եք, ինչպես կարող
բացառ ճշգրիտ մեթոդներով լուծել կյանքի դժվարագույն խնդիրները։ Այստեղ են ասել, մաթեմատիկային պետք է սիրել թեկուզ նրա համար, որ կարգի է բերում միտքը։ Շնորհակալ եմ որդիս գոհնահատականի համար։ Այո, ձեր է դերասանություն, կա մի գիտություն, առանց որի անհնար է մյուսների գոյությունը, և դա դուք եք, ձեր գաղափարները, դատողությունները և խորհրդանիշերը ծառայում են որպես լեզու, դրանով խոսում, գրում և մտածում են մյուս գիտությունները։ Այո, վստահորեն կարող ենք ասել, մաթեմատիկան թագուհին է բոլոր գիտությունների։ Այժմ կլսենք այժմ հրավիրենք մեր աշակերտներին, ովքեր կկարդան բանաստեղծություններ մաթեմատիկայի մասին։ Մաթեմատիկան ամենուր է, նույնիսկ աչքը չես հարցնում, իսկ օրինակները ամեն քայլափոխի են։ Ամեն առավոտ առույգ կազմանում, սկսում խնդի դրեկովրդում, ժամեր հատասներին բաժանում, օրը հասելը պլանավորում։ Տեսնես քանի րոպեում կհակնվեն, տեսնես դասին ես կհասնեմ, տեսնես քանի ժամ ենք այսօր, տեսնես քանի երեխա կգրպանեմ, տեսնես ինչքան պիտի ուտեմ, պետք է կալորիաներս հաշվեմ։ Ո՞, ինչքան կգրպանում ես, ես արագ պիտի հաշվեմ, թե որքան էր կարկանդակը, բուտերբրոդը, թեյի հյութը, արդյոք կդիմանիր դրամապանակը։ Նայում ենք դուրս շինարարներ են, բարդանգույցներ են կարծում, փոքրիկ շեղում, խնդրի սխալություն և ահա քեզ տապանում։ Եվ ահա ես դպրոցում եմ, տասի ժամ նեղով անջում և սկսում ենք հաշվարկումը, հենց առաջին րոպեում։ Ով, ինչքան կես դասին դեռ, քանի րոպե ունեմ դեռ, քանի դաս կա, քանի գրիչ, քանի պետր, քանի գիրք։ Ես քանի բալ ստացա և այդպես էլ չիմացա։ Նա քանի բալ վաստակեց, քանի տոկոսի գրեց։ Ահա այսպես հաշվարկ հաշվարկամինով յուրաքանչյուր հարցի համար մեզ տվեր են հարկավոր։ Դրա պետք է ճանաչենք, լանանք, սովորենք, որ կյանքի բարդ խնդիրների պատասխանը միշտ գտնենք։ Իսկ դա միայն հնարավոր ու որոշիչ պայմանով մեզ տալիս է մաթեմատիկան մեր ուղեղին իշխելով։ Աշակերտները կարող են զբաղեցնել իրենց տեղերը։ Սիրելիներս, այսպիսով եկեք կարևորենք մաթեմատիկայի դերը ոչ միայն մեր գիտության, տեխնիկայի և կրթության ոլորտներում, այլև տնտեսության զարգացման գործում և ընդհանրապես մեր կյանքում։ Բայց սա ամենևին չի նշանակում, որ մենք այսքան ուզում ենք թերագնահատել որևէ այլ գիտության, բայց եկեք ընդունենք, որ մաթեմատիկան ստեղծարար է։ Մեր նպատակն էր ցուցադրել մաթեմատիկայի անսահման գեղեցկությունն ու խորությունը։ Մենք գիտակցում ենք, որ այն խթանում է բոլորիս տրամաբանական ու հետազոտական մտածողության զարգացումը։ Ի վերջո, այնի խոսք է, յուրաքանչյուր բնական գիտության մեջ այնքան ճշմարտություն կա, որքան նրանում մաթեմատիկական։ Այս առարկան ինքնին հետաքրքիր է, քանզի ուսումնասիրողին հնարավորություն է տալիս մտածել և ճշգրիտ պատասխաններ ստանալ։ Այսպիսով, սիրելիներս, եկեք խորանանք մաթեմատիկա կոչվող այս անհուն ծովում, բացահայտենք ավելին, պարզ հետաքրքիր դարձնելով անգամ ամենաբարդը։ Հուսունենք, որ դուք հաճույքով և մեծ բավականությամբ դիտեցիք մեր միջոցառումը։ Այսպիսով ավարտում ենք մաթեմատիկա գիտությունների թագուհի, գիտական ուսուցանող ու ճանաչողական բնույթ գրող մեր միջոցառումը։ Շնորհակալություն ուշադրության համար, մնաք բարով։ Սկսում է սով ծանոթություն, աշխարում այդ ամեն դիվ ունի մի կազմություն, և իհարկ է հեղականություն։ Ti
ծնողներ, հարգելի գոլեգաներ, ես Ճավարյան, շատ կեղեցիկ միջոցառում եք կազմակերպած։ Միջոցառման ելույթը, նրա բովանդակությունը իսկապես շատ ճանաչողական նշանակություն ունի, եւ եթե ուրիշ ոչ մի բան հաշվի չառնենք, այս աշակերտները բավականին մեծ ինֆորմացիա ստացան բոլոր տեսակի, բոլոր առարգալների, բոլոր գիտությունների մասին, եւ այլ կապը, ինչպես մենք գիտենք, յուրաքանչյուր առարգա նաեւ միջ առարգական կապ ունի այն իր գիտությունների հետ, այսօր սա դրա մեծ ապացույցն է, որ կարողացան մեր աշակերտները դրսևորել եւ տեսնել այն կապը, որը գոյություն ունի այդ մաթեմատիկա դիտելու մնացած բոլոր առարգաները։ Շատ ուսուցողական է, շատ շնորհակալ եմ, դիտ լավ կազմակերպած աշխատանքի համար։ Դուք իսկապես բավականին մեծ տարօրինակ աշխատանք եք կատարել, մենք դա տեսնում ենք, հասկանում ենք, եւ ամենակարևորը, որ մեր այդ դասարանի բոլոր աշակերտները կարողացան մասնակցել այս միջոցառմանը։ Շնորհակալ եմ։ Հարգելի ծնողներ, սիրելի աշակերտներ, շնորհակալություն միջոցառման համար եմ հետ Ճավարյան, անգոր եթե ցույց տվեցի, որ քան է պաշտպանված չեմ։ Դարձում ես չկար, ծախսում եմ ասի, որ հանգամանալիս նախապարաս լինի երեկին, սա առաջի փորձն է երևի, բայց վերջին չի լինի հաստատ։ Եվ հետաքրքիրը, ամենահետաքրքիրը այս ֆորմատն էր, որ ներկայացրեցին գիտությունները, քանի գիտությունը բոլորն էլ իրոք ազգագուն արժեք են, եւ պատահական չէ, որ այս ֆորմատը ընտրել եք հենց այդ իմաստով, որ այո, բոլոր գիտությունները համարվում են ազգական արժեք, ազգի արժեքներ հասարակության մեջ, եւ դրանց մեջ ամենամեծ դերը նշանակություն իհարկե վերապահում է մաթեմատիկային։ Սա կյանքի ոլորտի երևույթ է, եւ հասարակական կյանքը եւ բնական կյանքը հիմնված է այս մաթեմատիկայի վրա։ Եվ ամենակարևորը, որ այս 34 աշակերտներ, 7-ի մետասային 34 աշակերտներ շատ հստակ հանգամանալի ձևով ծանոթացան մաթեմատիկայի հնարավորությանը, եւ նաեւ պրոպագանդելու են, ուսանելու են մյուսներին, ներկաներին եւ իրենց հասակակիցներին, կարեւորելով մաթեմատիկայի դերը, իհարկե ճանտեսելով նաեւ մյուս գիտություններին։ Շնորհակալ եմ ընտանիքի դերը կապեցի։ Այս նաեւ մաթեմատիկան։ Այո։ Սա արդեն ծրացում են քնարկում։ Շնորհակալություն եմ ներկայացնելու համար։ Ես ուրախ եմ, ես հուսով եմ, որ մեր առաջաների ուսուցիչները նաև կնդորնակի եւ նման միջոցառումներ կազմակերպեն։ Ni matemática, de esa tía mi coya dietática, dices lo secreto es problemática, te voy cuisqueta con esa animada romántica, lona tuve tuve, que te deca frica tuve, que te deca esprema, te atrenes a bocache tuve tuve, alona tuve tuve, que te deca frica tuve, que te deca esprema, te atrenes a bocache tuve tuve. Na tebi sve baš sviđa mi se, ja znam da ti si taj. Uje, po cijelu noć bi pričali sve, ni ne gledam na sad. Na tebi sve baš sviđa mi se, jer uvek držiš gard, baby. S tobom tako prija mi sve i dok nas traži grad. A ne treba mi matematika, da shvatio bi koja ti je taktika. Ti si zlože kraja, to je problematika. Devoj kujske te to ne zanima, da romantika, lona tuve tuve, kad je neka frika tuve, kad je neka spreman da krene, samo kaže tuve tuve, alona tuve tuve, kad je neka frika tuve, kad je neka spreman da krene, samo kaže tuve tuve. Oh oh, oh yeah, yeah yeah, kažu da smo delikventi, yeah. Oh oh, oh
delinquenti e